Այո, պարտվեց գլուխ Գովան Լոպազը։ Այս որն է արագվազումը։ Հա տենց։ Մեր հերթական հաղորդման հյուրն է Հայաստանի ազգային հավաքականի նախկին ձախ պաշտպան, Սևան ակումբի ձախ պաշտպան Արտուր Ավագյան։ Բրավո։ Դու որ գնում ես թիմերի, ի՞նչ է թիմերը փակվում։ Ես եմ ոսկե գնդակը, ես եմ ստեի ոսկե գնդակը։ Որտե՞ղ։ Այս ստեի տիկիտակայի ես պավիլյոնի։ 3-1 Չանես։ Ես տիդա եմ քշում, տիդանա ուժեղ։ Բա ինչը, գազան մեքենա, ծախրուլա, չէ։ Աչա։ Աչա, ոնա, որ թարսայտ, ա։ Չէ։ Գոլխը ներվայնացի, էլի։ Սենեմ, որ մրցավարը խաղից հետո ծեց ակեր էլ։ Ով ա ծեց էլ։ Չեմ մանում, ով ակեր։ Նա, նա, նա։ Դու որպես թիմի ավակ պարտավորվում ես, բոլորին աշխատանքի տեղավոր ես, թե ինչ։ Ովա, գնաց։ Մայխպեր, դու գիտիք է խաղացել, է։ Այո, մի տարի։ Պիվի զավոդու։ Դե ինչ կա նախկինը, բայց քո հետ կապված։ Բայց Ֆատոնից ինչ խոսած մի հոպե, ինչ խոսացինք։ Հավաքականից խոսացինք, ասում նախկին, Սևանից խոսացինք նախկին, Լորուց խոսացինք նախկին։ Էլ ինչ ունես այդտեղի արած։ Սմբո։ Գորիսուն FIFA խաղում է ծառայությամբ։ Բինգ, օհ, ինչ հրա ունե։ Բինգ Գուանդոն, ինչ է։ Բարի երեկո, սիրելի հետևորդներ, բարի երեկո, սիրելի տիկիտակայիստներ, այսօր մեր հերթական հաղորդումն է։ Եվ մեր հերթական հաղորդումը եւ նորությունները բաց թողելու համար ասեմ, որ պետք է բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք մեր Cyber Hub-ի Instagram էջին, հետևեք իմ անձնական էջերին, որպեսզի բաց թողեք մեր նորությունները։ Իսկ այսօր մեր հերթական հաղորդումն է եւ մեր հերթական հաղորդման հյուրն է Հայաստանի ազգային հավաքականի նախկին ձախ պաշտպան Սևան ակումբի ձախ պաշտպան Արտուր Ավագյան։ Բրավո, ծափահարում ենք, որովհետև այլև Սևանը չկա։ Ո՞վ ասեց։ Սևան ակումբը չկա, կներեք։ Սևանը կա։ Ես ամենակարևոր բան ուզում ձեզ ներկայացնեմ։ Ֆուտբոլային ակումբը։ Սևան ֆուտբոլային ակումբը չկա, այո, ես մոռացել եմ, այնտեղ տարբեր թենիսի ակումբ կա, վոլեյբոլի ակումբ կա, Սևան ակումբը ֆուտբոլային չկա, եւ Արտուր Ավագյան նարդու ակումբը։ Արտուր Ավագյան հանդիսանում է Սևան ակումբի, նախկին Սևան ակումբի ավակը։ Եւ այսօր մենք խաղում ենք FIFA 22 PlayStation 5-ով, ես պատրաստվում քեզ հաղթեմ։ Եվ մենք հիմա կանցնենք թիմերի ընտրությանը։ Ինչ թիմ ես պատրաստում հզորագույն FIFA-իստի դեմ խաղալու։ Ընտրում ես ես։ Դու ինչ ես դնում։ Ես ինչ եմ դնում, ասեմ, բայց ինչ ես դու դնում։ Իսկ կարան կանանց թիմ դնենք։ Կանանց ազգային հավաքականը մարախուղի պատճառով ազգային չէ։ Ընդհանրապես կանանց ակումբները մարախուղի պատճառով այլևս չեն խաղում։ 9-0-ից հետո այլևս ընդհատվում են բոլոր խաղերը։ Դե դիր, դու քո թիմը դիր, ես ֆորիմ եմ։ Ես ուրեմն ասեմ, սիրում եմ Անչու Վանին, դա խաղում են այնտեղ Բինգ, օհ, ինչ հրա ունե։ Բինգ Գուանդոն, ինչը։ Ես ստացվեց, ես ուզում եի ասել, չէ, լավ թիմ ես դրել, դու էդի դիր։ Հա, դիր է թիմը։ Չէ, ես կոդեմ մի թիմ ունեմ, որ ընտրում եմ խաղալու, Կադիսն ամ, որտեղ խաղում եմ իր ազգային հավաքականի պաշտպան Վարազդատ Արոյան։ Ես էլ կդնեմ Լիվերպուլը, որտեղ խաղում եմ իր ազգային հավաքականի Անգլիա, էլի, այսինքն։ Ո՞վ է խաղում։ Իր ազգային հավաքականի Անգլիա։ Հա, տենց։ Դե գնացի։ Լավ, Անգլիա ազգային հավաքականի։ Շվեդիա, Իսպանիա։ Կադիս։ Կադիս, լավ։ Մդու լավ ես խաղում։ Փորձենք։ Կարո՞ղ լավ խաղում։ Սմբո։ Գորիսուն FIFA խաղում է ծառայությամբ։ Ես ընտրեցի Կադիսը, այստեղ մեր ցավոք մեր Վարազդատի նկարը չկա, դեռ, բայց ես վստահ եմ, որ շուտով կլինի։ Ընտրել եմ Կադիս, խաղում ենք Լիվերպուլի դեմ, պաշտպաններ Նեգրեդոն։ Լիվերպուլ, Լիվերպուլի դեմ կոմպլետ չունեմ։ Այդ շատ լավ է, որ քթում հայ ֆուտբոլիստ կա։ Ես էլ կուզեի թվում հայ ֆուտբոլիստ դներ։ Դե ես այդ հատուկ կոման եմ, հանայ քո կոմ եմ դեպի դնում, որ դեպի ձախ պաշտպանի կոմ լինի, որ դու։ Գրած մի քիչ ձախ տանես, դեռ ֆլանկ արագությունը թույլ ամ, չեմ կարա դնեմ։ Ես էս թույլը։ Վարազդատի։ Դե համատար ֆլանկվի պաշտպանների թույլ է, էլի։ Դե դու գիտես ֆլանկվի արագ պաշտպան։ Արտուրին Ավակյան գիտեմ, մեր Լորու Ավակին, եթե չեք ճանաչում ասեմ։ Նախկին Լորու, նախկին Ավակին։ Դե ինչ կա նախկինը, բայց քո հետ կապված։ Բայց Ֆատոնից ինչ խոսած մի հոպե, ինչ խոսացինք։ Ավակականից խոսացինք, ասում են նախկին, Սևանից խոսացինք նախկին, Լորուց խոսացինք նախկին։ Էլ ինչ ունես այդտեղի արած։ Դու որ գնում ես թիմերի, չէ՞ թիմերը փակվում։ Ո՞վա։ Չես կականից բայց ի՞նչն է։ Բան կա, որտես անեսներ կան, որ մա սրտերին ինչ որ ասեղներ են ասես հրում բա։ Դե չէ, ես ասում եմ թիմերի հետ։ Չի լավ, այս պայմանից հարցերը պետք չտա, սախբեր։ Հարցերը դու չտա՞մ։ Եթե պայմանը։ Բայց դու խոսացիր, նախկին ասացիր, իմ ասում եմ
դու ուղարկել ես հարցը, հիմի դրել ես նախքին։ Դե հարցը ուղարկել եմ, ես իմպրովիզ կա, բա ի՞նչ ես ուզում անեմ։ Ոնց իմպրովիզ։ Բա իմպրովիզ կա։ Իմպրովիզ, բայց հասկացանք իշ նախքին։ Բա որ թիմ գնացել ես, փակվել եմ ես այդ մեղավոր։ Ոնց։ Ես եմ մեղավոր, ագել տիկտակ այս։ Ախպեր, իեզնից է թիմը փակվել, ես եմ մեղավոր։ Դու ես թիմի հավաքերը, ես եմ փակել։ Բա թիմի հավաքնա թիմը փակու։ Բա թիմի հավաքնա գլխավորը, բա ես ի՞նչ անեմ։ Թիմը գլխավորն է։ Բա ի՞նչն է։ Դու գլխավորն ես ձեր կինո որ հանեկան։ Բայց ի՞նչ եմ, ես եմ այդ թիմի ռեյտինգը, ես եմ այդ բանը։ Թիմ չի ա, կինո է։ Թիմը, մենք էլ թիմ ունենք, ոչ մի կինոյի ռեյտինգը։ Հալա վապեդե, խաղա դիր։ Այ քեզ բանի, մի լարված եկել ես, ո՞ն ի՞նչ։ Ես ի՞նչ անեմ, որ Հայաստանում պրեմիեր լիգայում թիմերը փակվում են։ Այնպես ոնց է շարունակում Երևանի կենտրոնում։ Ես ի՞նչ անեմ, ախպեր։ Ի՞նչ եմ դու։ Որը Թումանյանի շարունակ 20 տարի է կա։ Քանի տարի ձեր այդ լորու թիմը կար։ 22 տարի է։ Հա, 2 տարի Թումանյանի շարունակ երկար կյանք ունեցել լորը։ Ինչ գիտես լորին ապ ինչ լավ թիմ է եղել ֆուտբոլային։ Դու լորին գիտեիք չես։ Իսկ Սևանը ինչ թիմ։ Սևանը, Սևանը շատ-շատ լավ թիմ է։ Ես Սևան ակումբը սիրում եմ, ինչի համար։ Մի րոպե, պետք է ասեմ, որովհետև ինքս զբաղեցնում էր Հայաստանի պրեմիեր լիգայի 4-րդ հորիզոնականը։ Ես քեզ ավելին ասեմ, եղբայր, լսի։ Բայց դիտե՞ք ծորի դիր, որ վերջը բաղկվեց, ի՞նչ ես անում։ Լսի, ես քեզ ավելին ասեմ, Սևանը միջև այսօր, միջև այսօր իր երկու տուրը անցել, դեռ 4-րդ հորիզոնականը զբաղեցնում է։ Ակավա դու միշտ եկող տարի չխաղակ, բայց Եվրոլիգա խաղակ։ Միամիտ մտե կոնֆերենցիայի լիգա։ Լիգա պետք է մի քիչ ընդե հարցեր կա, էլի պետք է կոպես ֆուտբոլիստներ տանենք նա։ Ախ, ես իմ երիտասարդ տարիներին ինչեր եմ արել Կիլիկիայում։ Չեմ արել։ Կիլիկիայում եմ մենակ արել։ Աղբեր, դու Կիլիկիա խաղացել ես։ Այո, մի տարի։ Պիվի Զավոդում։ Պիվի Զավոդ։ Այո, Պիվի Զավոդում խաղացել եմ, Պիվի Զավոդի։ Լուբիցերսկի ակումբում խաղացել։ Պիվի շշեր են գլորը մենք։ Այն բուտուլկեքը, որ սենց էին անում, պաճվում, այնտեղ ոնց որ կոլեկցիա մեծամասն բախտիկներ էին։ Դիտենք ինչ է ասում ապա։ Էս ո՞րն է արագ վազում ապա։ Հա, տենց։ Հա, տենց։ Մի րոպե։ Իմ անալոգ նա խամելը մի վարկյան նա չխափես։ Կոկո դզել ես ամեն ինչ։ Այո, շնորհակալ եմ բարի մարդ։ Կոկոն ապա էտի Գիրովականցի։ Գիրովականցի լորի։ Լավ, արի մի երկու sense թեթև հարց տամ մեր հերթատողին շատ կհետաքրի, թե ինչի ես սկսել ֆուտբոլ խաղալ, ո՞նց ես սկսել ֆուտբոլ խաղալ ու երբանից ես սկսել։ Այսինքն ինչի ես ընտրել օրինակի համար ֆուտբոլ, այլ ոչ թե ասենք սկվոշ կամ սեղանի թենիս, ասենք ինչ նա պատճառն է։ Դե սկզբից ոչինչ ասեմ, գնացել եմ սեղանի թենիս, թե որը որ լավ է ստացվի, եթե գնացել եմ, էլի չէ։ Իս սեղանի թենիս չի ստացվում քո մոտ։ Չէ, լավ եմ խաղում, քեզ կկրեմ ախպեր։ Ինձ կկրես։ Ասենք ասենք միշտ դժվար։ Մուհամեդ Սալախով։ Եվ երբ ես սկսել ընդհանրապես ֆուտբոլ խաղալ, ինչ ա տալիս քեզ ֆուտբոլը, սիրում ես ֆուտբոլը, չես սիրում։ Մի քանի հարց է ֆուտբոլի մասին։ Ինչ աշխատում սիրում ես ֆուտբոլը, չես սիրում։ Դե սիրում ես ֆուտբոլը, թե դա քո համար եկամուտի աղբյուր է, ինչ ա դա աշխատանք է, թե հոբի է, ինչ ա։ Ո՞վա գնաց։ Այո, մեր ձեր հաշվով հաղթում է Արտուր Ավակյան Կադիսին, հաշվի չառնելով, որ Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստ Վարազդատ Արոնը խաղում է այնտեղ, նա հյուր կգա մեզ եւ դրանից հարցեր կտամ։ Սպորտ, ընկերություն, ընկերություն, հաշվառու բաշկա։ Եվ պատմիր քո մասին, ինչ կա, ինչ պլաններ ունես, ինչ ես անելու։ Դա սպասողական վիճակ է, ոչ ճիշտ ասեմ, սպասում եմ տարբեր տեղերից։ Ես հիշում եմ 90-ականներին, որ ասում էին սպասում եմ, ուրեմն սպասում էին 1 թվի։ Այսինքն լոտոյի ժամանակ սպասում էին 1 թվի։ Հիմա դու սպասում ես տրանսֆերային պատվան գործում։ Ինի ֆուտբոլ հասկանում ես, բաբշե, գիտես այդ ոնց է ինչա։ Ի՞նչ է տրանսֆերային պատվանը։ Դա եվրոպատվանի հետ կապ ունի, թե՞։ Ուրեմն որ երբ որ աշխատավարձ է ստանում, բանկոմատները որ գումարը մտցնում ես։ Ես խնդրում եմ, աշխատավարձ եք ստանում այնտեղ։ Որտեղ։ Այդ Սևանում։ Ոնց այդ Սևանում։ Սևանում ոնց։ Ի՞նչ նորմալ է այդ մեր ծեր։ Ախպեր, դե այդ Սևան։ Բայց մանա, այդ քանի ֆուտբոլիստ ամանացել առանց գործ։ Լավ, անկեղծ, ես չեմ դու ես։ Ախնդրում եմ պատասխան, նայ։ Ընդե, նայ։ Ահա կներեք էմոցիաների համար, քանի ֆուտբոլիստ ամանացել առանց աշխատանք, լավ։ Ասենք հիմա այդ մարտի գնայում են ինտերնետով գովազ, նայում են Բիլայնի գովազը, գրում են գործ կա։ Այսինքն ի՞նչ անեն այդ մարտի, սա քանքա ֆուտբոլ են պարապել, գնան որտեղ խաղան, ի՞նչ անեն։ Ի՞նչ կապ ունի Բիլայնի գովազը։ Չէ, այսինքն գործ կա, այսինքն մարտի պիտի գործ փնտրեն։ Այսինքն մարտքից այդ պայմանավորվում ես իրենց ռեկլամանես, խոսում ես, ուզում ջոգեմ, այդ ի՞նչ կապ ունի դա։ Այդ ուզում ես ասել Իդրամ, այդ Իդրամի չի խոսային, բայց հետո կասեմ այդ ամենի մասին։ Հիմա ուզում իմանամ ի՞նչ պլաներ ունես Ավակյան ջան, այս կապը կապած, բայց ուզում եմ իմանամ 2-0 հաշվով հաղթումը։ Կոկո ջան, ես այնտենց արել որ Կոկո ջան, ասում ես դրեի մեջ խաղախ։ Մի վարքյան, էլի մի վարք։ Ես Ավակյանի ներվայնացնում եմ, ինքը ինձ գոլեր է խփում։ Բայց հետաքրքիր ամեն դեպքում ամենից եւ վերջի վերջո հարցը ըստ ինձ հետաքրքիր է, ի՞նչ արել որ ես ներվայնացա։
խոսացի որ սա դուք թիմի ավակն եք խոսացի ուսը ձեր հա դես դենց խոսում ներվայնանում մարդիկ լսի ձեր թիմը մնացել է առանց գործ ի՞նչն է պատճառը այսինքն առանց գործ հա սա առանց գործ է մնացել ով ասաց ախպեր մարդկանց տեղավորեն գործի դու որ չգիտես քեզ որտե՞ս բան գինուզ ինչ էր անունը գիլիկա զավուտ գիլիկա զավուտում Ինչ են անում։ Ինչն է որ դու աշխատել ես։ Ես այն ժամանակ էր Ջայլ Վաղթարես աշխատել եմ։ Ո՞ն մոտ է սեղը։ Չեմ հիշում մեր Սմենի պետով էր, բայց Ջայլ տղա էր, նորմալ տղա էր։ Սալվադորը Սիրիգուն չի եղել ձեր Սմենի պետը։ Սիրիգուն։ Այո, եղել է Սալվադորը Սիրիգուն։ Որ թիմի դարպասապահն ա եղել Սալվադորը Սիրիգուն։ Լավագույն տարիները որտեղ անցկացրել։ Դե ասա, ասա, քո չսիրած թիմերից մեկում։ Նոր ասում ես Աստղաբույլ։ Paris Saint-Germain-ում, այո։ Ո՞վ ասաց, որ չեմ սիրում։ Սիրում եմ ցավոք տանում, ո՞վ ասաց։ Դե բայց այն անգամ մենք խոսում էինք, դու ասացիր, որ ես քեզ ասում եի, որ City-ն ուժեղ է, բայց դու տենց ասում ես ուժեղ չի ու ես եթե չեմ սխալվում, ո՞ւմ է սպորվեցիր։ Քո հետ եւ պարտվեցի։ Եթե դի միշտ այդ այդ մոմենտը։ Սա Negredo-ն է եւ Բում! Շորեհիշտ դի գոչում ասա։ Negredo-ն է։ Չեմ մանում ով հալ վերջը։ Պես ասում եք դուք։ Պես որտե՞ դուրս եկավ այդ անունը, թե Սալվադորը Նեգրեդո։ Հարց եք տալի։ Հարց եմ տալի, դու որպես թիմի ավակ պարտավորվում ես բոլորին աշխատանքի տեղավոր ես։ Որպես թիմի ավակ։ Ոնակ ես տեղավոր ես, ասենք խոսքի բեսան պապը ո՞նց, դու մի հաղորդման ասի պետք է տեղավոր ես, չես։ Հա, ոնց ասել ես, թե տեղավոր ես, տեղավոր ես։ Չէ, բայց դու ջեմ ասում ես, պեսի, ինենցա որ բոլորի մասին մտածվում է, իրոքից եմ ասում, ասենք մարդիկ իրոքից առանց գործ են մնացել, բայց սաղի մասին ասենք ակումբը հոգում է ծմա ամեն ժամի որ մարդկանց տեղավորի բանակցություններ ավարում ասենք մյուս ակումբների հետ որ տեղավորի ու շտեղ ֆուտբոլիստ որպես գործի որպես կոյմացած գիլիկայի զավուշ լավ ես դիմա լուրջ հարց իսկ որ ակումբը ինչի փակվեց լավ ես կարևոր հարց եմ տալիս բոլորին հետաքրող ինձ էլ է հետաքրում որտեղ ես չգիտեմ իրականում ակումբ որը 4-րդ տեղով պրեմիեր լիգայի գնում է որ ամեն շանսերն ունի խաղալու եվրոպայի ինչ որ առաջնություն այսինքն չեմ կոնֆերենցիայի լիգա UEFA ինչի փակվեց պետարցին դժվար է պատասխանել դա հիմա բայց չէ ինչ կարա ստիպի ասենք այդ ակումբին որ փակվի քննիներ կար ակումբի ղեկավարը քննիներ ուներ ասենք ֆեդերացիայի դրա մորը փակվեց ակումբը ֆեդերացիայի հետ ֆեդերացիայի հենց հետ չէ ֆեդերացիայի հետ ասենք մարդկանց հետ շինության հետ ֆեդերացիայի ինչի հետ օրինակ շինություն ասենք շին պատեր քննիր ուներ չէ ինչի հետ քննիր ուներ ինձ հետաքրիր ասենք ինչ քննիր ա եղել որ ակումբը գյոզալական ասենք իմ ընկերներն են խաղում ասե չէ իրոք այ այդ տղավարի անկեղծ եմ ասում շատ լավ ակումբ է ասենք ակումբը միջև այսօր ընդհանրապես ոչ մի թե ֆինանսական, թե ընդհանրապես պարտավորություն չունի, որտեղ ակումբը ֆուտբոլիստների սախ պարտավորությունները կատարել է ֆինանսական առումով այո ու ոչ միայն ֆինանսական սահճան մնացած մեր ակումբը, ասենք ես քեզ հենց ասեմ, ամենապրոֆեսիոնալ ակումբներից մեկն է եղել։ Ցանկացած թե մեր պերսոնալով, թե ֆուտբոլայինով, ուղղակի մենք ունեցնենք դաշտի խնդիր, որը որ միջև այսօր Սևանը իրոքից դաշտի խնդիր ունի, չի լուծվել։ Նա, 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 ժորտիկը փչացել է, դա տեխնիկական մեր մոնտաժնիկը կկտրի, բայց մեր ժորտիկը լավ չի աշխատում։ Դորերը խփում։ Հա, վեսայեն ձևերով կխփի։ Եվ լսում ենք, այո, Սևան ակումբի ավակ Արթուր Ավակյանին, թե ինչ է պատմում Սևան ակումբի մասին։ Ու տենց մեր ակումբը շատ լավ ակումբ էր, ցավոք սրտի փակվեց։ Դեպքեր եմ լսել, որ օրինակի համար խաղից հետո մրցավարներին ծեծել են։ Ինչ դա ինչ պատմություն է, դա շատ քննարկվեց։ Ես ոչ չեմ մանում, այո, չգիտեմ, ես 3-1 հաղթում է, ասում եմ, հենց ներվայնացնում եմ, նա այդ գոլեր ախփում։ Ո՞վ է։ Քանի գոլ է կուզում խփի Արտուր Ավակյան գրեք կոմենտարիներում։ Ես այդքան կներվայնացնեմ իրան։ Մի հարց։ Ես փոքր չգիտեմ, ես որտե՞ղ իմ անամ, որտե՞ղ կամերա բան չի եղել որտեղից։ Ես լսել եմ ֆեդերացիայի աշխատողներից։ Այսինքն ո՞վ է ծեծի ենթարկել։ Չեմ մանում այդ ովը ենթարկել, բայց գիտեմ որ մրցավարը լավ չէ դատել։ Դու չես ասում որ ինչ ես լսել։ Լսել եմ որ մրցավարը խաղից հետո ծեծա գերել։ Ո՞վ է ծեծը։ Չեմ մանում ո՞վ է։ Ծեծա գերել, բան գիտեմ։ Ո՞վ է ծեծը։ Հա, չեմ մանում ո՞վ է ծեծը։ Այսինքն Սևանակում է ծեծը, դա ի՞նչ կապ ունի մարդու։ Չգիտեմ, ես այդեմ հարցը, ի՞նչ կապ ունի Սևանակում խաղից հետո անմիջապես եղե։ Նա գոլը խփում ներվայնացի էլի։ Գոլը խփում ներվայնացի էլի։ Ոչ մի կապ չունի Սևանակում։ Ոչ մի կապ, բացարձակապես։ Իսկ ո՞նց եք վերաբերվում որպես դուք պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ։ Ապրես բանա, դու կարող ես բանում ես աշխատում։ Բա կենտրոն քնչական է։ Հետա քրքիր է, կարող եմ դար փոխվել է շատ իմանասով ու դե աշխատում։ Հա, դե տենց է, Կիլիկե Զավոդից միանգամից քնչական առանց քննություն ընդունում են, այնպես որ բոլոր Կիլիկե Զավոդի աշխատողներին հրավիրում են կենտրոն քնչական աշխատել։ Կիլիկե Զավոդը դա է դժվար աշխատել է, ասած։ Բայց որտեղ է Կիլիկե Զավոդը, ես չգիտեմ օրինակ։ Բայց ես օգտվում եմ Կիլիկե Գարեջից, դա գովաշ չի,
բայց իրոք օգտվում եմ, որտեղ հայկական գարեջուրից երևի լավագույններից մեկն է, ու ընդհանրապես ես հայկական երևի ես վստահ եմ դարձել, որ այս գովազդից հետո Կիլիկիա գարեջրի գործանը հայտ ֆիրման ընդհանրապես կհայտնի ցանկություն Սևան ակումբը բացելու եւ լինելու տիկիտակայի հովանավոր, ինչպես նաեւ ողջույն սիրելի տիկիտակայիստներ, սիրելի հետևորդներ, այո, շաբաթը լի էր ֆուտբոլային նորություններով։ Մեր ազգային հավաքականի մրցակիցները ազգերի լիգայում Ուկրաինայի հավաքականն է, Շոտլանդիայի հավաքականն է եւ Իռլանդիայի։ Այո, ի ուրախություն մեր ֆուտբոլիստների, երիտասարդ ֆուտբոլիստների, նրանք կգնան Ուկրաինա եւ կմրցեն Ուկրաինուհիների հետ եւ վստահ են, որ փառահեղ խաղթանակով եւ սիրուն սիմպաթիշնիկյաժով երեխաներով կվերադառնան Հայաստան եւ կշենացնեն մեր հայրենիքը։ Այս անգամ ես ձեզ առաջարկեմ ոչ թե 4, այլ 3 խաղերի կանխատեսումներ։ Գնացինք։ Առաջին հանդիպումը La Liga-ի շրջանակներում իրար հետ կմրցեն Real Madrid-ն ու Cadiz-ը։ Այո, Վարազդատ Հարոյանի Cadiz-ը կմրցի առաջատար Real-ի հետ, բայց եկեք իրատես լինենք, այո, 89 թվականից 1900 Cadiz-ը Real Madrid-ին հաղթել է ընդամենը 2 անգամ։ Մնացած խաղերում առավելության են հասել Real Madrid-ի ֆուտբոլիստները։ Ես կարծում եմ, որ այս խաղում նույնպես կհաղթի Real Madrid-ը։ Դրա համար սիրելի տիկիտակայիստներ եւ սիրելի հետեւորդներ, ձեզ առաջարկում եմ խաղադրույք Real Madrid-ի հաղթանակ -1.5, որի համար մեր գործընկեր Vibet-ը սահմանել է 1.71 գործակիցը։ Իսպանիայից տեղափոխվենք Իտալիա, Սերիա A-ի շրջանակներում կմրցեն Ջենովան եւ Ատալանտան։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց ես կուզենամ, որ Ատալանտան այս տարի դառնա Իտալիայի չեմպիոն, կամ Ատալանտան կամ Միլանը, թող ինձ նենեն Ինտերի, Ռոմայի եւ Նապոլիի երկրպագունները, ես երկրպագում եմ Ատալանտային եւ Միլանին։ Ձեզ առաջարկում եմ խաղադրույք, որ Ջենովա Ատալանտա խաղում կլինի 2.5-ից շատ գոլ, որի համար մեր գործընկեր Vibet-ը սահմանել է 1.57 գործակիցը։ Հաջորդ հանդիպումը նույնպես Իտալիայի Ասերիայից է, Ռոմա Սամդորիա։ Ինչպես ասացի, ես չեմ երկրպագում Ատալանտային, ես երկրպագում եմ մեր Հենրիխ Մխիթարյանի Ռոմային, ես ուզում եմ, որ մեր Հենրիխ Մխիթարյանի Ռոման շատ գոլեր խփի Սամդորիային։ Դրա համար ձեզ առաջարկում եմ խաղադրույք, որ խաղում կլինի 2.5-ից ավել գոլ, որի համար մեր գործընկեր Vibet-ը առաջարկում է 1.67 գործակիցը։ Իսկ հիմա հերթը հասավ Freebet-երին։ Պետք է գուշակենք Սևիլիա Բարսելոնա խաղի հաշիվը։ Դրա համար ինչ ենք անում, մտնում ենք այս վիդեոյի տակ եւ գրում ենք մեկնաբանություն մեր կանխատեսած կամ պատկերացրած հաշիվը Սևիլիա Բարսելոնա, թե ինչպես այն կավարտվի, եւ ասեմ, որ առաջին 5 ճիշտ պատասխանողները կստանան 10,000 դրամ Freebet Vibet-ի կողմից։ Այնպես որ գնացինք մեկնաբանության դաշտ գրելու։ Սիրելի հետևորդներ եւ սիրելի տիկիտակայիստներ, ինչ եք անում, հավանում եք մեր YouTube-յան Edge-ը, սեղմում եք լայք մեր վիդեոին, սեղմում եք զանգակի կոճակը եւ իհարկե, եթե դուք ձեր Vibet-ի հաշիվը լիցքավորում եք Իդրամով, ասեմ, Իդրամը կազմակերպել է թույն մեգա խաղարկություն։ Մինչև հունվարի 22-ը կատարեք QR կամ առցանց վճարում Իդրամով, դուք կստանաք կտրոն եւ այդ կտրոնով կմասնակցեք փետրվարի 4-ին կայանալիք խաղարկությանը եւ հնարավորություն կունենաք շահել 22 iPhone-ներից մեկը, 22 թվականը 22 iPhone 13-ով։ Եվ հիշեք, խաղում ենք միմիայն հաճույքի համար։Մենք երկրորդ խաղակես, առաջ խաղակես ավարտվեց 2-3 հաշվով օգուտ Լիվերպուլի, այսինքն Լիվերպուլը խաղում է Արտուր Ավակյան, այո, Յուրգեն Կլոպ։ Ստացի չաղացել է Յուրգեն Կլոպը, վերջի հարցազրույցում տեսան, նա գործերը երևի շատ լավ է եւ շատ գարեջուր է ըմպում, այո։ Այդպես պատճառով նա Գերմանացի է, գարեջուր։ Այո, Գերմանիան գարեջրի հայրենիքներից մեկն է։ Արտուր ջան, ինչ պլաններ ունես, որտեղ ես պատրաստում տեղափոխվել, ինչ առաջարկներ կան, մենք ես դեռ որ ակումբում կտեսնենք, ու կտեսնենք ավակի կարգավիճակով, թե ուղակի որպես պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ, որը կուժեղացնի հերթական ակումբի կազմը։ Նպատակները կան, ասենք տեղափոխվել մի թիմ, որը որ պայքարում է Եվրոպայի զոնայի համար, ինչ թե ավակի կարգավիճակով թե չէ, դա իմ ազիշտն է որոշումով առնելու ավակը, ես չեմ կարող ասեմ ավակի կարգավիճակով թե չէ։ Ամեն դեպքում դու ավակ մի գնա, ես ֆագում եմ թիմ։ Այդ թիմը ֆագում եմ, հիմա գնաս ասենք մի թիմ, տեղով էլ առաջնությունում չգնեմ, 3-4 թիմ ամենացել, դել ֆագվի։ 16 տեղյակ չես ֆագում։ Քանի թիմ, քանի առաջնությունում, 10-ն է, 6-ն է, մնացին 6 ավելի ճիշտ։ Միկա, Ցեմենտ, Ցեմենտ, Հոմենմեն։ Չէ, Հոմենմենը արդեն էս Պերվի դիգա կարելի վիշի լիգա։ Պերվի լիգա։ Միկան ամնացել, Ցեմենտն ամնացել, Քասախն աշխարհին։ Աբարանի լիգա։ Լիգա շատ լավ թիմ էր, հիշում ես Դոնիգին։ Հա, Լիգին ոչ են հիշում։ Լիգին էլ են հիշում։ Լիգի հետ խաղացել ենք Պերվի լիգա։
Այո։ Այո։ Եվ ուզում եմ ասեմ, որ այո, եւ ասում եմ Նիգում։ Այո։ Այո։ Բոլորս միասին գոչում ենք այո։ Ես ուզում եմ նաեւ երկու հարց տամ քեզ մեր առաջնության, մեր ֆեդերացիայի մասին։ Մի քանի օր առաջ ֆեդերացիան բացեց հերթական մարզադաշտը, մարզակումբը, որը կարծեմ հոկտեմբերյանի, եթե չեմ սխալվում, մարզադաշտներ բացվեց, այսինքն դա նորություն էր, վաղուց նման բացումներ տեղի չէին ունեցել։ Ոնց ես վերաբերվում, որ ֆեդերացիան օրինակ հիմա ներդրումներ է կատարում։ Ես գիտեմ, որ հերթական ստադիոնն է բացվում Աբովյանի, այսինքն նա հին ստադիոնը վերանորոգվում է եւ նորովի ու ֆեդերացիան մեծ ներդրումներ է անում ֆուտբոլի համար։ Մանկապատանեկան ֆուտբոլի զարգացմանը եւ ինչու՞ չէ Պրեմիեր լիգային։ Դասա։ Ասեմ։ Ասա, դες վարազատանը նկարի չի։ Շատ լավ եմ վերաբերվում, շատ ուրախ եմ, որ բացվել է նման տեղեր, որովհետև ինչքան շատ խաղադաշտեր, ինչքան շատ ստադիոններ բացվի, մեր ֆուտբոլի համար շատ շատ լավ է լինելու, ինչքան հնարավոր է պիտի տեղեր բացվի, ինչքան հնարավոր է, որ երեխեքը ունենան լիքը դաշտեր, թեկուզ մարզերում, ամենտեղ, որպեսզի լավը լինի։ Իսկ եթե Աբովյանն է բացվի, նորից գերազանցա, շատ լավ եմ վերաբերվում, իսկ մանկապատանեկան ֆուտբոլում, որ ներդրումներ են անում, ներդրանել եմ շատ լավ վերաբերվում, բայց ի՞նչ են անում մանկապատանեկան ֆուտբոլում։ Ես գիտեմ, որ ուղղակի ֆեդերացիայի պահանջներն է, ակումբները պարզապես բացում են մանկապատանեկան դպրոցներ, որպեսզի խաղան Պրեմիեր լիգայում, չէ՞, կարծեմ այդպես պահանջ կա ֆեդերացիայի կողմից, թե՞ չէ։ Հա, պիտի թիմեր ունենաս մանկապատանեկան, որպեսզի կարողանաս գրանցվել Բարսելոնա խմբում խաղալու համար։ Իսկ քո կարծիքով դա ձևական բնույթ չի կրում։ Թիմեր կա, որ այո, թիմեր կա, որ ոչ։ Դուք ունեցել եք Սևանը։ Հա։ Իսկ Երևանու մանկապատանեկան թիմերը բոլորը Սևանի մանկապատանեկան թիմերն են։ Հասկացա։ Չոնես։ Երևանում մանկապատանեկան դպրոցները եւ Մուհամեդ Սալախը։ Հա, ի՞նչ Մուհամեդ Սալախ, կարևոր բան ունենք խոսալու։ Որ մեկը։ Լեո Մեսսիի մասին։ Պետք է դու պետք է պատասխանես։ Ես, ես ոմանց հեռ մարդեմ, ես զավոդի աշխատող տղան, ես տոկար տղան եմ, ես Պաստով ես լեմ ֆուտբոլից հեռ, որ թին գնացի փակվեց։ Չէ, դու ֆուտբոլից շատ ուժեղ ես, պրոստը դու շատ շամանական բաներ ես անում։ Միաթ ես քեզ ուրիշ հարց։ Հա ջան, գնաց։ Քո կարծիքով։ Ոսի գնդակի հետ կապված։ Շամտում եմ։ Ես եմ ոսկե գնդակը, ես եմ ստեի ոսկե գնդակը։ Որտե՞ղ։ Այս տեղի դիտակայի ես պավիլյոնի։ Դու դուս ես։ Հա, հա, որ ոսկե գնդակ։ Բա հաշի ո՞նց է անում։ 2-4։ Դենց էլ եկա ոսկե գնդակ դնել, չէ՞։ Հավատում դիտային, մատ անկես որպես պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ։ Դու ասա, ես էլ կասեմ, լավ, դու ասա, ո՞ն դիտային, ես էլ ասեմ։ Ես իմ քարտիկով իմ համար մի անշնակ Մեսին լավ գույն ֆուտբոլիստն է աշխարհում, մսենք այդ դրա մասին։ Ինքն ու Ռոնալդոն, չես կարդ վիրանց։ Հա, բայց Մեսին աշխարհում լավ գույն ֆուտբոլիստ։ Ես իմ կարծիքն եմ ասում, իմ կարծիքով։ Ասա, ասում ես Պաուն Ավակյան ջան։ Բայց իմ կարծիքով այս տարվա ոսի գնդակը միանշանակ պիտի հաղթեր Ռոբերտ Լևանդովսկին կամ Կարիմ Բենզեման։ Քանի որ Բենզեման մի սեզոն, երկու սեզոն լավ խաղալով, որտե՞ղ մի սեզոն, երկու սեզոն լավ խաղալով ոսկե գնդակ չեն ստանում։ Ձեր երկու սեզոնը երեգով ոսկե գնդակ գրած լավ էր խաղում։ Չեմ ասում ամենալավն է խաղացել, բայց մարդ, որը մենակով ամբողջ մի թիմ տարավ առաջ։ Ո՞ր թիմը։ Բարսելոնա։ Երբ։ Երրորդտեղ աբրնե Բարսելոնան։ Հա, հասկացանք, բայց այս թիմը հիմա 9-րդ տեղ է, կարող ասենք, իսկի բանը չխաղա, լիգա չեմպիոնը UEFA-ս-ի չխաղա։ Իսկ Իսպանիան Լևանդովսկու թիմը ինչ արա արել։ Լևանդովսկին դեպի պես բավարար շատ ուժեղ է խաղում, շատ լավն է ինքը, ու չէ իրական Լևանդովսկին արժանի է, որտեղ եկող տարի շանս չի ունենալու։ Լևանդովսկին այս տարի միանշանակ Լևանդովսկին էր արժանի, բայց քանի որ ոսկին դեպի սիրում է Լիոնել Մեսին, Լևանդովսկին ոսկե գնդակին է դեպի պատմություն են գրել ուղակի 7-րդ ոսկե գնդակը մի ֆուտբոլիստ իրոք պատմություն գրեցին իրանք։ Դե պատմություն է, բայց ի՞նչ է 7-րդ ոսկե գնդակ։ Բայց Մեսին, որ միանշանակ աշխարհի լավագույն ֆուտբոլիստն է, ու ես ասում Ռոնալդոն է լավագույն ֆուտբոլիստ աշխարհում, իրանք երկուսն էլ լավագույն ֆուտբոլիստ են աշխարհում։ Հասկացա։ Դու երբևիցե չես կարա ասես։ Իրանք լավ են։ Մեքենաների մեջ BMW-ն է ուժեղ, թե Mercedes-ը։ Մեկի համար BMW-ն, մեկի համար Ռոնալդոն է, մեկի համար Մեսին է։ Jaguar-ը։ Նույն Jaguar-ն է ուժեղ։ Հա, դա ասում ինչ քշում է, ասում է։ Եթե ստիդա եմ քշում, ստիդա նա ուժեղ։ Հա, բայց ինչա, գազան մեքենա, ցախրուլա, չէ՞։ Աչա։ Աչա, ո՞նն է, որ թարս այդ, հա։ Չէ։ Այն որ ամեն անգլիայում քշում ես, որ բանը մտանի դոսկա, ասում ես, էսի աչնա։
Ես աչ, ես աչնա, ես ձախը, հասկացա, սա այդ ես ոչ չգիտեմ։ Ժողին քիլ զաբոդում տենց աշխատում, գործիսան։ Գործիսը երրորդ օրը հանեցին, այլևս չէի կարողանում այս շշերը փակել։ Շշերը փակել, շշերը փակեպաստ։ Հա, ինչ ես ասում։ Ամբողջ գործարանը աշխատում էր մեքենաշինական այդ մեթոդներով ավտոմատացված, ես ձեռքով էի քիլիկի շշերը փակում, բայց ամեն ինչ այդ պիտի գնահատեն, քեզ գործի պահին, էլի։ Միչեմը պահել է, նկարս ընդ եկում սրած է որպես միակ նեվ աննմանը։ Հա դու տես խաղում էր, դրա համար ասի կադիշ չդնեի։ Ինչ ո՞նց եմ խաղում։ Հենց էլ ոչ թե փչու բամերը սանում։ Է, դե հիմա կադիշ դի որ գնում դաս։ Լավ էլի, 2-5 Չի կարելի էլի։ Հա մոտենալ ավարտին 2-5 հաշվով հաղթում է Լիվերպուլը, Լիվերպուլը եւ Արթուր Ավաքյան, այո, նախաձեռնությամբ նա ես գիտեմ որ դու քո մանկական ինչ ասում։ Ինչո՞։ Ես գիտես դու։ Ես գիտեմ եւ մի բան եմ ուզում ասեմ, որ ես գիտեմ իհարկե, ուզում եմ քեզ հարցնել, մանկապատանական տարիներին դու մի քանի տարի շարունակ եղել ես Հայաստանի լավագույն երիտասարդ ֆուտբոլիստ։ Ճիշտ եմ։ Դե հայ լավագույն ֆուտբոլիստ չեմ կար ասեմ, մանկապատանական տարիքում խաղացել եմ հարցակման գծում ու տարբեր մրցաշարեր ստացել եմ լավագույն հարցակվող։ Ինչ խորհուրդ կտաս, այո, մեր երիտասարդ տարիքի ֆուտբոլիստերին, ովքեր հարցակվողին կիսապաշտպանեն, պաշտպան կամ դարպասապատ դե չունենք ցավոք, ավելովա խոսանք պաշտպաններից, կիսապաշտպաններից եւ հարցակողներից։ Ինչ խորհուրդ կտաս։ Ունենանք, ամեն ինչ ունենք, ժամանակի հարցը, մենք ունենք լավ երիտասարդներ, շատ լավ, նույնիսկ ասեի։ Ինչ անեն մեր երիտասարդները, որ դու չես արել։ Ես գիտեմ, որ դու շատ ավելի ամենակարևորը, որ պետք է անեն մեր երիտասարդները, դա կարգապահություն, շատ կարևոր, ռեժիմ պահեն, շատ կարևոր է քունը, շատ կարևոր է ուտելիքը, իմանան ինչ սնվեն, ինչ ուտեն ու երբևիցե չհանձնվեն։ Միանշանակ միշտ առաջ հաջողության կհասնեն։ Ոնց որ Ռոնալդոն կոլան հանեց դրեց եսքում, կոլա, չիպս, սատիս տես բաներ, գիշերը TikTok-ներ, հանեք։ Շատ կարևոր է նույնիսկ զբաղվել ինքնակրթությամբ, որպեսզի դու իմանաս, որ ժամանակին ինչ ես ուտում, քեզ ինչ։ Ճիշտ հասկացեք, ինչ ասեց Արթուր Ավաքյան, ինքնակրթությամբ չշփոթեք ուրիշ բանի հետ եւ չանեք այն, ինչը որ ուժերը ձեզնից կխլի։ Այո, խաղն ավարտվեց 2-5 հաշվով օգուտ Արթուր Ավաքյանի։ Այո, պարտվեց գլուխ Գովանը, Լոպազը հաղթեց պրոֆեսիոնալ ֆուտբոլիստը։ Այո, շուտով կտեսնեք Արթուրին Ավաքյան եթերում։ Այո, մեր Պրեմիեր լիգայում ես վստահ եմ, որ դու դեռ ասելիք ունես մեր հայկական ֆուտբոլի մեջ եւ երեխաները շատ բաներ սովորելու։ Վեր, շնորհակալություն Արթուրն ավարտվեց։ Իսկ ինչ գրվար։ Բայ, բան չես գրել։ Ինչ եմ գրվել։ Ոնց բա։ Հա, ջեքփոթ է, ջեքփոթ է։ Հա, ոնց 1000 չկա մոտս, լավ։ Բանը, ոնց չէ։ Ավաքյանը հիշացրեց որպես մեր հաղորդման լավ հետևորդ եւ պատվավոր հյուր։ Հիշեցրեց Արթուր Ավաքյան, որ մենք ամեն 5 հաղորդում մենք խաղարկում ենք ջեքփոթ եւ ես պարտվել եմ ավանդույթները չխախտելով պարտության ավանդույթները, ես այդ 10000 դրամը։ Դու մի քցի, դու ինձ պետք է տասխես, ո՞տե գցում ջեքփոթ է գցում։ Հա, ես գրվել եմ, ես գցում եմ, ի՞նչ։ Դու ես որոշեմ գցեմ թե չգցեմ, ի՞նչ ես գրվել այո։ Ինչ կոպիտն է, արա, արա, վсё, тут։ Ա, գցում ենք։ Ես 40000 եմ խաղացել, ուտի 50000։ Ոնց ես 50000։ Ես չեմ գրել քեզ։ Ո՞ւմ ես գրվել ախպեր։ Հա։ Կլոպին եմ գրվել։ Կլոպին։ Դե Յուրգեն Կլոպին։ Ապագա Կլոպին։ Ես գիտեմ, որ այո, մենք շատ ենք խոսած, քանի որ Արթուրը հանդիսանում է իմ ընկերը, ես գիտեմ, որ ասեմ ձեզ բոլորին փոքրիկ գաղտնիք, նա ինձ է ասել, որ ասել է ոչ մեկին չասես։ Շատ մեծ ներդրում ունի ինքը անելու հայկական ֆուտբոլի մեջ մարտական ասպարեզում, եւ իր գեր նպատակն է այսօր ինչը որ չի հասրել անի որպես ֆուտբոլիստ, նա պետք է ներդրում անի եւ կազմակերպի այդ ֆուտբոլային ասպարեզի մեջ ամեն ինչը մարտական ասպարեզում։ Մաղթենք հաջողություն Ավաքյանին։ Եկեք բոլորս միասին մաղթենք Արթուրին Ավաքյան հաջողություններ եւ ավելի մեծ կարիերա, ավելի մեծ ներդրում մարտական ասպարեզում։ Շնորհակալություն Ավաքյան ջան, շատ ուրախ եմ։ Շնորհակալ եմ, որ եկար մեսիոր։ Անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք մեր Cyber Hub Instagram-յան էջին, YouTube-ում անպայման սխմեք զանգակի կոճակը, որպեսզի նորություններին տեղեկանաք։ Մենք ամեն 5 հաղորդում մեկ խաղարկենք մեր ջեքփոթը, դուք վիդեոյի միջոցով կիմանաք, թե ինչպես կարող եք տիրանալ այս ջեքփոթին։ Եվ ամենակարևոր պայմաններից մեկը մեր ջեքփոթի պետք է պարտադիր դուք ունենաք Իդրամի ակտիվ հաշիվ։ Դե որ դու օգտվում ես Իդրամից, դու գիտես, բայց այն մարդիկ, ովքեր չգիտեն օգտվում են Իդրամից կամ մարդիկ, ովքեր նոր են գրանցվել Իդրամ, ասեմ, որ Իդրամը ունի շատ լայն հնարավորություններ, եւ ամենակարևոր առավելություններից մեկը դա Rocketline ծառայությունն է, որը ձեզ հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետությունում վճարելու Rocketline-ի միջոցով, վճարել հենց հիմա մոտ 6500 վճարակետերում, ռեստորաններում, սրճարաններում, խանութներում, վճարել
դրամեր խանութում, դու խանութի պարտ չեք մնում, պարտ եք մնում Իդրամին, որը ձեզ հնարավորությունն է տալիս մաս-մաս հետագայում վճարելու։ Շնորհակալություն ենք այդում Իդրամին նման հնարավորության համար, և շնորհակալություն ենք այդում իմ ընկերոջը, մաղթում հաջողություններ։